հիշենք անցած դասին ինչ արեցինք, քննարկում ենք n երրորդ կարգի գծային հավասարները, չէ՞։ Որ ունեին այս տեսքը, մենք պայմանավորվեցինք L-ով նշանակել ձախ մասը, P1-ը մեզ մոտ այս գործակիցները x-ից ֆունկցիաներ են, n-1x y' պլյուս pnxy ու հավասար 0, նախ համասեռ հավասարումները ուսումնասիրեցինք, տեսանք, որ այս հավասարումը շատ լավ հատկություններ ունի, այս հավասարման լուծումների համակարգը, լուծումների բազմությունը գծային տարածությունն է, ճիշտ n չափողականությամբ, հա, հավասարման կարգի չափողականությամբ։ Այսինքն, դա ինչ է նշանակում, որ կամայական y լուծում, այս հավասարման մեկով ենք նշանակել այս հավասարում, թե երկուսով երևի, որտեղ մեկով երևի L y հավասար է f-ներ, կամայական լուծում ներկայացվում է որպես n լուծումների գծային կոմբինացիա, այս n լուծումները գծորեն անկախ էին, կազմում էին ֆունդամենտալ կամ հիմնարար համակարգ, հա, սրանց անուն տվեցինք լուծումների հիմնարար համակարգ։ Եթե գծային հանրահաշվի լեզվով ասենք, այս լուծումները կազմում են լուծումների տարածության բազիս։ Հետո անցանք հաստատուն գործակիցներով հավասարումներին, որոնք այս տեսքն ունեն, այստեղ մենք այս A0-ից A0-ի վրա բաժանելու առանձնանքի կարիք չկա, ուրեմն an-1y' պլյուս an-y հավասարը 0, էլի համասեռ հավասարումներն ենք նախ նայում, իհարկե A0-ն պետք է 0-ից տարբեր լինի։ Եվ տեսանք, որ այս հավասարման համար, ինչպես երկրորդ կարգի, ինչպես առաջի կարգի, երկրորդ կարգի գծային հավասարումների դեպքում լուծումը փնտրում ենք ուրեմն y-ի rx տեսքով, չէ՞։ Ու եթե այս գծային օպերատորից օգտվենք, տեսանք, որ L y rx-ը հավասար է y rx անգամ PR, որտեղ PR-ը այս հավասարման բնութագրիչ բազմանդամն է։ Ու խնդիրը հանգում է այս արդեն բազմանդամի արմատները ուսումնասիրելուն, հասկանալուն ինչ հնարավորություններ կան այս PR-ի արմատների համար։ Դրա համար մենք օգտվում ենք հանրահաշվի հիմնական թեորեմից, որը մեզ ասում է, որ այս հավասարումը ունի ճիշտ n հատ արմատ, եթե մենք արմատները հաշվենք իրենց պատիկություններով, ու այսպիսի վերլուծություն ունենք, հա, r-r1-1 աստիճան անգամ մինչև, եթե կա հատ իրարից տարբեր արմատներ են, այստեղ գրենք, հա, r1-ից r կան իրարից տարբեր արմատներ, ընդ որում կապ չունի իրական թե կոմպլեքս, մեր P բազմանդամը այսպիսի վերլուծություն ունի։ Ու այս վերլուծությունից ելնելով մենք գրեցինք լուծումները, հա, գծորեն անկախ այդ լուծումների հիմնարար համակարգը, իհարկե հիմնավորում չտվեցինք, թե ինչի են դրանք լուծումներ, զուտ, չէ, եթե հիշում եք լուծումները այս տեսքն ունեին, եթե երկրորդ կարգի հավասարումների դեպքում սրանց ավել չեն կարող գնալ, քանի որ կրկնապատիկ արմատից ավել պատիկությամբ արմատ չէր կարող լինել ուղղակի, այս դեպքում եթե R1-ը M1 պատիկ արմատ է, մենք այս
շարքը ֆունկցիաների շարունակում ենք մինչև x-ի m1 մինուս 1 y-ի r1x աստիճան, հա։ Պարզ է, թե m1-ը 1 լինի, այսինքն r1-ը պարզ արմատ լինի, ուղղակի այստեղ կլինի մի հատ ֆունկցիա, y-ի r1x-ը։ Նույն կերպ հաջորդ արմատի համար եւ այսպես շարունակ մինչև կարևորդ արմատը x-ի mk մինուս 1 y-ի rk x ու քանի որ այս առաջի տողում կա m1 ֆունկցիա, երկրորդում m2, վերջինում mk ու այս m-ի գումարն էլ համաձայն այդ նույն հաշվի հիմնական թեորեմի հավասար է n-ի, մենք ունենում ենք n հատ ֆունկցիաներ։ Հիմա եկեք ինձ կարճ հիմնավորում տամ, թե ինչի են այս ֆունկցիաները իրոք հանդիսանում այդ հավասարման լուծումներ։ Եկեք նոր էջում, հա, գրեմ, նորից մեր օպերատորը այստեղ ֆիքսենք, էլ y-ը ուրեմն a0 yn plus a1 yn մինուս 1 a n մինուս 1 y plus a-y։ Ու ինչ ունենք, որ այս օպերատորը y-ի rx ֆունկցիայի վրա ազդում է այս ձևով, չէ՞։ Ինչ է նշանակում, եկեք զուտ r1-ի համար ստուգենք, հա, առանց ընդհանրությունը խախտելու, pen ուրեմն բազմանդամն է, բնութագրիչ բազմանդամն է, այստեղ գրենք a0 rn plus a1 rn մինուս 1 այն մինուս 1 plus այն։ Ենթադրենք r1-ը m1 պատիկություն ունի, հա, r1 արմատը m1 պատիկ է։ Ցույց տանք, որ իրոք մինչև x-ի m1 մինուս 1 անգամ y-ի r1x, այս բոլոր ֆունկցիաները պետք է լինեն հավասարման լուծումներ։ Անկախությունը, ճիշտն ասած, մի քիչ ավելի դժվար հարց է, այսինքն սրանց անկախությունը ստուգել դժվար չի իրական, ուղղակի գծային կոմբինացիան կկազմենք y-ի r1x-ի վրա կբաժանենք, կլինի բազմանդամների գծային անկախությունը, որը հայտնի փաստ է, բայց ընդհանուր այս n հատ ֆունկցիաների գծային անկախություն ստուգելը մի քիչ տեխնիկական բնություն ունի, շատ բարդ չի, բայց այդ չեմ պլանավորում դասի ժամանակ դրա մասին խոսել։ Այս շարքի ֆունկցիաների գծային անկախություն բավականին ակնհայտ է, ուղղակի պետք է իրենց գծային կոմբինացիան կազմել։ Իսկ ստուգելու համար, որ դրանք լուծումներ են, ինչ պետք է անել։ Ուրեմն նախ հիշենք հանրահաշվից ինչ է նշանակում, որ R1 պատիկը, R1 արմատը M1 պատիկ արմատ է։ Դա նշանակում է, որ եթե բազմանդամը հաշվենք R1 կետում, դրա ածանցյալը հաշվենք R1 կետում, մինչև M1 մինուս 1 կարգի ածանցյալը հաշվենք R1 կետում, 0 պետք է ստացվի, իսկ արդեն M1-րդ կարգի, հա, M1 կարգի ածանցյալը R1 կետում 0-ի հավասար չի։ Սա զուտ հանրահաշվի դասընթացից հիշենք։ Հիմա այս հավասարության վրա եկեք երկու կողմից այս հավասարությունը ածանցենք այստեղ։ Ինչ է մասնակի ածանցյալի նշան վերցնում, որտեղ այստեղ x-ից կախվածություն էլ կա։ Այսպես։ Ինչ կլինի ձախ մասի ածանցյալը։ Այստեղ նկատենք, որ L-ը ինքը դիֆերենցիալ օպերատոր է, չէ, որը ինչ ածանցում էր անում։ Ածանցում էր անում միայն ըստ x-ի, չէ։ Քանի որ այստեղ ունենք ըստ r-ի ածանցյալ, մենք կարող ենք ածանցումները տեղափոխել իրար հետ, որովհետև պարզ է, սկզբում ըստ x-ի ածանցենք ինչ-որ գործողություններ անենք, հետո ըստ r-ի, տարբերություն չկա, հա, սկզբում ըստ x-ի ածանցենք, թե ըստ r-ի։ Այսինքն կարող ենք գրել
Այսպես ձախ մասը։ Աջ մասն ուղղակի այս ֆունկցիայի ացանցիալը հաշվենք ըստեղի, ինչ կլինի։ Ուրեմն մի հատ y-ի ացանցիալ, չէ, այսինքն x անգամ, քանի որ ըստեղ ենք ացանցում, x անգամ y-ից անգամ p, պլյուս y-ից անգամ p-ի ացանցիալ, հա, որը քանի որ p-ն միայն r-ից կախված ֆունկցիա է, ուղղակի կարող ենք գրենք p'։ Այս ձախ մասն էլ եթե մի քիչ տեսքի բերենք, ուրեմն ացանցիալը հաշվենք x անգամ y-ից, հավասար է, այստեղ ուղղակի կարանք y-ը ընդհանուր հանենք, երևի ավել բան չկա անելու։ Ու այստեղ տեղադրենք r1, հա։ Թե տեղադրենք r1, աջ մասում ինչ կստացվի, y-r1x անգամ x անգամ p r1 պլյուս p' r1։ Բայց քանի որ r1-ը m1 պատիկ արմատ է, իր ացանցիալ եւ արժեքը եւ ացանցիալը պետք է 0 լինեն, այսինքն իհարկե այստեղ ենթադրում ենք, որ m1-ը բավականաչափ մեծ է, էլի, այսինքն առնվազն 2-ից մեծ կամ հավասար է։ Ու հակառակ դեպքում ուղղակի եթե միապատիկ արմատներ, այստեղ մենք կանգնում ենք, ուրիշ լուծումներ չկան։ Նույն կերպ հաջորդ ացանցիալին ենք անցնում, հա, x քառակուսի y-ից, ոչ թե x քառակուսի y-ից, այլ զուտ այս առնչությունը դիֆերենցիում ենք եւս մի անգամ, հա, որպեսզի շատ արագ չստացվի, այստեղ գրենք ուրեմն ddl x y-ից, այստեղ պետք է գրենք այս արտահայտության ացանցիալը։ Ինչ կստացվի, ձախ մասում կստացվի, էլի նետ կտանենք ու ստեղի կացանցենք, կստացվի ուղղակի x քառակուսի անգամ y-ի վրա կիրառած այս օպերատորը, աջ մասում էլ կստացվի y-ի ացանցիալ, այսինքն x անգամ y-ից բազմապատկած այս ֆունկցիայով, գումարած y-ից անգամ այս փակագծի մեջի ֆունկցիայի, այստեղ մի փակագիծ ոնց որ պակաս եմ, հա, դրել, y-ից անգամ այս ֆունկցիայի ացանցիալ, ըստ r-ի, այս ֆունկցիայի, ինչ կլինի x անգամ p' պլյուս p 2' ու նույն տրամաբանությամբ, եթե այս m1-ը նաև 3-ից մեծ կամ հավասար լինի, x քառակուսի y-ը r1x-ը ստացվի 0, որովհետև ստեղ ունենք բազմանդամ r1 կետում հաշվելի ացանցիալ և երկրորդ կարգի ացանցիալ։ Նույն կերպ շարունակելով մինչև m1 մինուս 1 կարգի ացանցիալ հաշվելուց կունենանք աջ մասում ամենաշատը m1 մինուս 1-րդ կարգի ացանցիալներ, այսինքն ամեն դեպքում մինչև m1 մինուս 1 ստեղ դնելը աջ մասում 0-ից տարբեր բան չի սարքի, բայց m-րդ կարգի ացանցիալը արդեն x-ի m անգամ y-ի վրա այս օպերատորը կիրառելուց աջ մասում արդեն m-րդ կարգի ացանցիալ կլինի ու արդեն դա 0-ի հավասար չի լինի։ Շատ խիստ չարեցի իհարկե ապացույցը, բայց ինձ թվում է հիմնավորումը բարձ է, հա։ Ստեղ մենք որ երկու դրեցինք, ացանցելուց երկրորդ կարգի ացանցիալ ունենք, չէ՞, ստեղ։ Բարձր, մի անգամ էլ եթե ացանցենք, մի հատ էլ երրորդ կարգի։ m1 մինուս 1-ի ժամանակ ամենաբարձր ացանցիալը m1 մինուս 1 երրորդ կարգի ացանցիալը կլինի։ Մենք ինչ ունենք, որ r1 կետում մինչև m1 մինուս 1 երրորդ կարգի ացանցիալները 0 են։ Այսինքն աջ մասում միևնույն է 0 ենք ստանալու։ Բայց եթե մի հատ էլ աստիճան բարձրացնենք ստեղ x-ի m վերցնենք, x-ի m y-ից, դեռ կունենանք նաև m-րդ կարգի ացանցիալ ու բնականաբար արդեն չենք կարողանա պնդել, որ աջ մասը 0-ի է հավասար։
Այս ձևով մենք հիմնավորեցինք ոչ շատ խիստ, բայց ամեն դեպքում տենց էսքիզ տվեցի, թե ոնց պետք է ստուգել, որ այս ֆունկցիաները իրոք այդ դիտարկված հավասարման լուծումներ են։ Սրանց գծորեն անկախ լինելը իհարկե ակնհայտ չի, բայց կարելի է դա ստուգել ու դրան համոզվելուց հետո էլ արդեն կարող ենք պնդել, որ հավասարման բոլոր լուծումները տրվում են սրանց գծային կոմբինացիաներով։ Եկեք մի երկու օրինակ նայենք, որպեսզի շատ շոտ չլինի։ Երրորդ կարգի հավասարում նայենք։ Այսպիսի հավասարում ունենք, դե ոնց ենք լուծում հավասարումը։ Հավասարումը լուծելու համար գրում ենք իր բնութագրիչ հավասարումը։ Այսինքն դա լինում է r-ի խորանարդ հանած 3 անգամ r-ի քառակուսի գումարած 4 անգամ r հանած 2 հավասարը 0։ Ու պետք է բարձր կարգի հավասարում լուծել, իհարկե ընդհանուր դեպքում սա համակարգիչներով պետք է լուծել, բայց եթե ամբողջ գործակիցներով հավասարում ունենք, ինչ-որ հնարքներ կան, որ մեզ թույլ են տալիս որոնել գոնե ամբողջ արժեք լուծումներ։ Հա, այստեղ շատ հեշտ է նկատել, որ եթե r 1 դնենք 0 կստացի, բայց ընդհանրապես եթե ամբողջ գործակիցներով հավասարում ունենք, առաջին լուծումները պետք է փնտրել այս ազատ անդամի բաժանարարների մեջ, հա։ Եթե ավակ անդամի գործակիցն մեկ է։ Եթե այդպիսիները չկան, ուրեմն ինքը հաստատ ամբողջ լուծում չունի, պետք չի հույս ունենալ, որ ամբողջ լուծում կգտնվի։ Քանի որ մեկը լուծում է սրա, մենք կարող ենք r-1-ը ընդհանուր անենք, չէ՞։ Ինչ կմնա։ r քառակուսի, հետո հանած ստեղ r քառակուսի ունենք, որպեսզի -3 ստացվի, 2r-ը պետք է հանենք, չէ՞։ Հետո գումարած 2r, ստեղ 4r ունենք, ուրեմն պետք է մի հատ էլ որպեսզի եւս 2r գումարվի, այստեղ 2 ավելացնենք, -2-ն էլ ստացվում է։ Վերլուծեցինք արտադրիչների, երկրորդ արտադրիչը արդեն քառակուսի է, կարող ենք լուծել։ Այսինքն, այստեղից ինչ է ստացվում, որ կամ r հավասար է 1-ի, կամ r քառակուսի -2r + 2-ը հավասար է 0-ի, դե այս հավասարման լուծումներն էլ 1 պլյուսի և 1 մինուսի թվերն են, չէ։ Այսինքն մենք կարող ենք 3 լուծում անջատել, հա, y-ի ուրեմն x, մի հատը, երկրորդը y1 + x, երրորդը y1 - x։ Քանի որ այս վերջի երկու լուծումը կոմպլեքս արժեք ֆունկցիաներ են, մենք էլի ուզում ենք իրանց իրական մասը անջատենք եւ դա բավականին հեշտ ստացվում է, հա, այսինքն ոնց ենք անում։ Սա գրում ենք y(x) անգամ y(x), որը կոսինուս x պլյուս i սինուս x-ն է։ Հաջորդ մյուս լուծումն էլ դրա համալուծ ֆունկցիան է։ Այստեղից երկու լուծում, օրինակ իրար գումարելով 2-ի բաժանելով մի լուծում կստանանք, հանելով 2-ի բաժանելով երկրորդ լուծում կստանանք, y2 ալիք կարող ենք նշանակել, yx կոսինուս x, մյուս լուծումն էլ yx սինուս x։ Եվ հավասարման ընդհանուր լուծումը կտրվի c1 անգամ yx պլյուս c2 անգամ yx կոսինուս x պլյուս c3 անգամ yx սինուս x տեսքով։ Հարցեր կան այս օրինակի հետ կապված։ Սա այն դեպքներ, երբ որ արմատները միապատիկ էին, հա։
Ընդհանրապես այս կոմպլեքս արմատների վերաբերյալ որպեսզի ամեն ինչ հստակ լինի, հա, եթե մենք ունենք ուրեմն լամդա պլյուս մյու արմատ մեր հավասարման, այդ դեպքում լամդա մինուս մյուին եւս արմատ կլինի, հա, եթե սա արմատ է, սա եւս արմատ է, ու այս երկու արմատներից մենք երկու լուծում պետք է, չէ, քաշենք, ոնց որ անջատենք, այդ լուծումները ունեն են y լամդա x կոսինուս մյու x-ը եւ y լամդա x սինուս մյու x-ը։ Սա զուտ, որպեսզի ամեն անգամ այդ քայլերը նույնությամբ չկրկնենք, կարելի է ասել, որ անպայման սրանք պետք է լինեն այդ լուծումների ֆունդամենտալ համակարգի մեջ։ Հիմա մեկ այլ օրինակ նայենք։ Եկեք 4-րդ կարգի հավասարում նայենք։ Բացետ կարգի հացանցյալները այսպես ենք նշանակում 4 հատ շտիղ շարժի դնել։ Այսպիսի հավասարում ունենք, էլի պետք է առաջի հերթին կազմել բնութագրիչ հավասարումը, չէ, որը ինչ կլինի։ Հա, եթե այստեղ հեշտ է նկատելու, որ սա քառակուսի պլյուս 1-ի քառակուսին է, եւ բնութագրիչ հավասարումը ունի այս տեսքը, հա։ Այս հավասարումը ունի երկու արմատ, ճիշտ է, բայց երկուսն էլ կրկնապատիկ արմատներ են, չէ։ Այսինքն, ուրեմն r քառակուսի պլյուս 1-ի քառակուսին եթե 0 է, այդտեղից հետևում է, որ r1-ը կլինի 9, չէ, որտեվ այս հավասարման լուծումները r քառակուսի հավասարը մինուս 1 հավասարման լուծումներ։ R2-ը կլինի մինուսի, երկուսն էլ կրկնապատիկ արմատներ են։ Նա ինչ է նշանակում, ըստ տեսության, որ նոր քննարկեցինք, լուծումների ֆունդամենտալ համակարգը այսպես պետք է կազմվի։ Y1-ը պետք է լինի y r1x-ը, հա, y x-ը, առայժմ կոմպլեքս տեսքով գրենք, հետո էլի կանցնենք իրական ֆունկցիաներ։ Y2-ը ինչ պետք է լինի x անգամ y x, երրորդ ֆունկցիան կլինի y մինուս x-ը, եւ չորրորդ ֆունկցիան կլինի x անգամ y մինուս x։ Որպեսզի անցնենք իրական լուծումների, 4 հատ իրական ֆունկցիա պետք է գրենք, որ էլի բավարարում են այս հավասարմանը։ Դե y(x)-ից ու y մինուս x(x)-ից որ ֆունկցիաները կստացվեն։ Այո, կոսինուս x սինուս x երկու ֆունկցիա էլ այս x անգամ y(x) ու իր համալուծից պետք է դուրս գա։ Ոնց որ էլի նույն տրամաբանությամբ, հա, y(x)-ը բաժանում ենք կոսինուս x-ի սինուս x-ի կտորների, հա։ Մի հատը գրում ենք որպես առանձին ֆունկցիա x կոսինուս x, մյուսն էլ x սինուս x։ Եվ y(x)-ը հավասարման լուծումը, ընդհանուր լուծումը կտրվի այս ֆունկցիաների գծային կոմբինացիայի տեսքով, հա։ Կարանք միանգամից հա, c1 պլյուս c2x անգամ կոսինուս x պլյուս c3 պլյուս c4x անգամ սինուս x կարանք այս տեսքով ընդհանուր լուծում գրենք։ Հարցեր կան։ Շատ լավ։ Սրանով երևի հաստատուն գործակիցներով համասեռ հավասարումների հացը լուծեցինք։ Հաջորդը բնականաբար անհամասեռ հավասարումների դիտարկելն է, որը էլի շատ տեսությունը շատ նման է այն տեսությանը, ինչ որ մենք կարել ենք երկրորդ կարգի հավասարումների համար։ Այստեղ ամեն դեպքում վերնագիր գրենք անհամասեռ գծային
հավասարումների լուծումը դե անհամասար հավասարումը ընդհանրապես ասած ինչ տեսք ունի L-y-ը եթե ելին հին L-ին վերադառնանք P1 x yn-1 Pn-1 y շտրիխ գումարած Pn y հավասարը f, հա, fx անհամասար հավասարումները ունեն գծային անհամասար հավասարումներ ունեն այս տեսքը սա մեկ հավասարումներ եւ էլի ստեղ լուծումները մենք կարողանանք գտնել եթե ունենանք համասար հավասարման լուծումը եւ մի հատ անհամասար լուծում Ինչի է դա այդպես, որովհետև եթե φ1-ը մեկ հավասարման լուծում է, այսինքն L φ1-ը հավասար է f, ու եթե φ2-ը ևս մեկ հավասարման լուծում է, այսինքն L-2 հավասար է f, այս երկու հավասարությունները իրարից հանելով կստանանք ինչի եմ ես այսպես գրել, որովհետև L-ը գծային օպերատոր է, L-1 հանած L-2 հավասար է L-ը կիրառած φ1 մինուս φ2-ի վրա։ Աչքում ասում են f-ից հանում ենք եւ ստանում ենք 0, այսինքն φ1 մինուս φ2-ը Համասար հավասարման լուծումը, իսկ մենք գիտենք ինչպես է արտահայտվում համասար հավասարումների լուծումը, հա, այսինքն այս դիտարկումից կարող ենք միանգամից պնդում անել եւ դա որպես թեորեմ գրենք, չնայած շատ ակնհայտ պնդում է, բայց գրենք որպես թեորեմ մեկ հավասարման իհարկե այն բոլոր ենթադրությունները պահպանվում են, հա, այս P-ը եւ F-ը անընդհատ ֆունկցիաներ են, դա մենք սկզբից ասել ենք, նորից չկրկնենք։ Մեկ հավասարման լուծումների ընդհանուր հավասարման ընդհանուր լուծումը, հա տրվում է YX-ը հավասար է YPX պլյուս YHX բանաձևով որտեղ YPX-ը մեկի մասնավոր լուծում է իսկ YHX-ը LY հավասար է 0 համասար հավասարման ընդհանուր լուծումն է։ Պնդումը պարզ է, չէ երևի։ Իսկ ինչպես գտնել մասնավոր լուծումը, հարց է առաջանում, էլի նույն եղանակներն են, ինչ որ գիտեիք երկրորդ կարգի հավասարումների համար։ Իսկ ամեն քայլից հետո էլի մի ենթադրություն ավել ենք անելու, նկատի ունես հասատումների վարիացիայի մեթոդը, չէ՞։ Հա, ճիշտ է, մենք այդ մեթոդը կքննարկենք հիմա։ Մի մեթոդը իհարկե անորոշ գործակիցների մեթոդն է, եթե աճ մասը
լավ տեսք ունի, այսինքն էքսպոնենցիալ ֆունկցիա է կամ բազմանդամ է կամ դրանց ինչ որ բազմանդամ անգամ էքսպոնենցիալ ֆունկցիա է, այդ դեպքում էլի ցախ մասը որոնելով համապատասխան տեսքով կարող ենք լուծում գտնել, իսկ ավելի ընդհանուր մեթոդը իհարկե հաստատումների վարիացիայի մեթոդը, որը հետևյալն է։ Մենք համասեռ հավասարման լուծումը գիտենք, որ այս տեսքով է, չէ՞, տրվում։ Հաստատումների վարիացիայի մեթոդի էությունն է, որ այս հաստատումները մենք փոխարինում ենք ֆունկցիաներով, հա, ու հետո այդ ֆունկցիաները գտնելով արդեն գալիս անհամասեռ հավասարման լուծման։ Այսինքն, ուրեմն մեկի լուծումը որոնենք y(x) հավասարը, այստեղ կարող ենք էլի տառը փոխել կամ նույնը թողել շատ էական չի դա, ու 2x y 2x գումարած un(x) y n(x) տեսքով, հա։ Ինչ պետք է անենք, պետք է բնականաբար ածանցենք y-ը, այնքան ածանցենք, որ կարողանանք հավասարման մեջ տեղադրել ու արդեն գտնել այս ֆունկցիաները։ Եթե առաջի անգամ առաջի ածանցյալը հաշվենք, ինչ պետք է ստացի։ Մի հատ այս ու ֆունկցիաներն են ածանցվելու, հա, ու-ի ֆունկցիաներն են ածանցվելու։ un'(x) y n(x) գումարած մեկ էլ y ֆունկցիաներն են, y-ի ֆունկցիաներն են ածանցվելու։ Սա այդ համաձայն եք, չէ՞, երևի։ Առաջի տողը, հա, մենք ենթադրում ենք, պայման ենք դնում, որ որպեսզի հեշտ լինի հաջորդ ածանցյալները հաշվել, ինչ որ բարձր աստիճանի ու-ի ածանցյալներ չստացվեն, ենթադրում ենք, որ այս կտորը հավասար է 0-ի։ Ուղղակի դնում ենք ենթադրություն, մի հատ պայման։ Un'(x) y1x գումարած մինչև un'(x) y n(x)-ը հավասար է 0-ի։ Ու շարունակում ենք, պետքա եւս մի անգամ ածանցենք, չէ՞, մեր ֆունկցիան։ Այստեղ մնում է ընդհանրապես s կտորը, եթե եկեք նոր էջում գրեմ, ուրեմն երկրորդ կարգի ածանցյալը կլինի, ուրեմն մենք ունենք u1y1' պլյուս մինչև un'(y)n', այս դրա ածանցյալը, էլի u-երի ածանցյալներ են գալու եւ y-ների երկրորդ կարգի ածանցյալներ, հա։ Իսկ դա գրենք Սենց առանձնացնենք իրարից, y'(x) գումարած u1x y1-ի երկրորդ ածանցյալ, ստեղ ածանցյալներով են, հա, y-ները առաջի տողում առաջի ածանցյալներով են մասնակցում, իսկ երկրորդ տողում երկրորդ։ Այսպես։ Ինչ եք կարծում, ինչ երկրորդ պայման կարանք դնենք։ Այո, նույն պայմանն է։ Առաջի տողը դե հա, բայց դա եթե ամենասկզբից գրեի ակնհայտ կլներ։ Նա ստերից արդեն բնականաբար հաջորդները միանգամից կգրենք, հա։ Մինչև un' y'' հավասար է 0-ի։ Եվս մի պայման ավելացրեցինք, արդեն պարզ է, չէ, որ y-ի ուրեմն մինչև կհասնենք n-1 կարգի ածանցյալ, սա կլինի u1x y1 n-1x, այսինքն u1-ի ածանցյալներ չկան, որովհետև այս նույն սկզբունքով մենք բոլորը զրոյացնում ենք, ու nx yn n-1 ածանցյալ x, ու մի հատ էլ պետք է, չէ, ածանցել ynx
Ստեղ ինչ կլինի։ U1 շտրիխ y1n-1 մինչև UN շտրիխ yn(n-1) սա նորից պետք է պահանջենք, որ 0 լինի, վերջում կստացվի U1x y1n մինչև unx yn-ի n-րդ կարգի ածանցյալ, հա։ Ու եթե մենք գումարենք այս y-ի ածանցյալները համապատասխան գործակիցներով բազմապատկելով, հա, մեր հավասարումը էլի հիշենք որներ։ Մենք այս բոլոր բաների համար տեսք ստացանք, պետք է տեղադրել ուղղակի հավասարման մեջ, այդպես ասենք։ Տեղադրելով ինչ կստացվի, եթե տեղադրենք y-ը, y-ի n-րդ ածանցյալը ստացվել էր, եկեք կարճ գրեմ, էլի, որպեսզի ինձ գումարի նշաններից ֆոբիա չկա։ Կամ եթե կա, պետք է փորձել հաղթահարել, հա։ Y-ի n-րդ ածանցյալ, չէ, ամենաբարձր ածանցյալը։ Գումարը միշտ 1-ից n-ա, հետո գումար p1x անգամ գումար u(k)x y(k)i n-1 իհարկե ես էլ կարելի էր մի հատ գումարի նշան մեջ գրեմ, բայց այդքան չբաց։ Վերջի գումարելին գրենք pn(x) գումար u(k)x y(k)x, չէ, ուղղակի։ 1-ից n հավասարը fx։ Ու եթե, հա, ստեղ մինչև ենթադրություններին անցնելը ուղղակի եթե մի բանի տակ, մի գումարի տակ գրենք այս ամբողջ գումարը, ինչ կստացվի։ Կստացվի գումար u(k)x Եթե սա ընդհանուր հանենք, ինչ կստացվի այստեղ։ Y(k)i nx գումարած p1, չէ, ոնց որ թե ճիշտ է ամեն ինչ գրած, y(k) n-1x մինչև pnx y(k)x Այս աջ մասը իհարկե սխալ եմ գրել, սա մաքրենք, մենք չգիտենք ես, մենք իհարկե ուզում ենք, որ y-ը լուծում լինի, բայց ստեղ սրա վրա դեռ պայման չենք դրել, իրական եթե սա էլ 0-ի հավասարացնենք սխալ բան կստացվի, ոչ մի լավ բան չի ստացվի, մենք մինչև ստեղ այս առաջի ուերի ածանցյալներով պայմաններ զրացրեցինք, ստեղ առայժմ այս տեսքը կա, հա, սա բաց ենք թողել իրականում, հա, եկեք ստեղ մի հատ հասկանանք, y-ը ուրեմն հավասար է այս կտորին, եթե այս երկրորդ մասերը դնենք, հա, եւ գումարած ստեղ կներեք, մի բան բաց եմ թողել, որպեսզի ճիշտ լինի, ստեղ սա հետո կգրենք։ Գումարած այս առաջի տողը, հա, U1 շտրիխ x y n-1 ու քան որ էս էլ է գումար ուղղակի ու կա, ասենց կամ 1-ից, այսպես ճիշտ է։ Ստեղ շարունակենք, էլի, այս առաջի մասում ոնց արել ենք, ու կա x-ը ընդհանուր հանենք, ինչ կստացվի, ուրեմն y(k)i n-րդ ածանցյալ, գումարած p1 y(k)i n-1-րդ ածանցյալ, գումարած pn y(k)x եւ գումարած այս վերջի գումար։
ու կա շտրիխ x, y կա n-1x, կան 1-ից է։ Այս փակագծի մեջ ինչ է գրված, պետք է դրան ուշադրություն դարձնել։ Ոնց որ հենց LY-ն է, չէ՞ գրած։ Այս կան կտորը հենց LY-ն է։ Չէ՞, մի հատ LY-ին նորից նայեք։ Սա LY-ն է։ Բայց այս y-կա ֆունկցիաները ինչ ֆունկցիաներ էին։ Սրանք պատահական ֆունկցիաներ չէին, չէ՞։ Համասեռ հավասարման լուծումներ էին։ Իսկ դա ինչ է նշանակում, որ այս կտորը հավասար է 0-ի ցանկացած k-ի համար, հա։ Կան 1-ից n, y-կա ֆունկցիաները համասեռ հավասարման լուծումներ էին։ Ուրեմն այս կտորը հավասար է 0-ի, արդյունքում մնում է ընդհանրապես այս գումարը։ Որ ինչի պետք է հավասար լինի, որպեսզի մենք ինչ ենք որոնում, մենք անհամասեռ հավասարման լուծում ենք, չէ՞ որոնում։ Մենք LY-ը հաշվեցինք, դե ինչ f պետք է, չէ՞ ստացվի, որպեսզի y-ը լուծում լինի։ Այսա տալիս է վերջի պայմանը։ Եթե փորձենք հիմա խմբավորել այն բոլոր պայմանները, որ մենք դրեցինք ու ֆունկցիաների վրա, կստացվի հետևյալը, հա, այս edge-ի հետ կապված հարցեր կան, թե չէ, այստեղ պայմանները գրենք։ Ուրեմն, ինչ պայմաններ դրեցինք, եկեք էլի երկար գումարներով գրեմ, որ մի քիչ լավ երևա, ինչ ֆունկցիաներ են մասնակցում։ Առաջի պայմանը, որ դրեցինք, այս հավասարումներ, հետո պայման դրեցինք առաջի կարգի, այս y-ի առաջի կարգի ացանցիալներ ունեցող այս հավասարման վրա, հետո երկրորդ, երրորդ, մինչև եկեք ստեղ n-2-ը գրեմ, հա, ու մեկը իհարկե առաջի ացանցիալը միշտ, ու մեկի առաջի ացանցիալ y1-ի n-2 ացանցիալ, ու n շտրիխ yn-ի n-2, և վերջի պայմանը, որ դրեցինք, եթե հիշում եք, մենք սրա վրա ոչ մի պայման չդրեցինք, որպեսզի վերջում այդ պայմանը ստանանք, հա, y-ը կլինի լուծում, եթե տեղի ունենա այս հավասարությունը։ Հետևաբար վերջի պայմանը ունի հետևյալ տեսքը, ու մեկ շտրիխ y1-ի n-1 կարգի ացանցիալ գումարած ու n շտրիխ x yn-ի n-1 կարգի ացանցիալ։ Հավասարը ոչ թե 0, այլ fx։ Այսպիսի գծային հավասարների համակարգ ստացանք ու ի շտրիխ ֆունկցիաների նկատմամբ, հա, եթե սա մատրիցով փորձենք գրենք, մատրիցային տեսքով, մատրիցը իրանց ինչ է ներկայացնելու, այս անծանոթ մատրից չի, չէ, ասում եմ, վերջի տողում n-1 երորդ ացանցիալներն են, սա բազմապատկած ու մեկ շտրիխ ու n շտրիխ հավասարը 0, այստեղ կարանք երկրորդն էլ գրեինք, հա, 2 շտրիխ x, էլի 0 և վերջի տողում fx։ Այս հավասարումների համակարգ ենք ստանում, մատրիցային տեսքով գրված։ Այս մատրիցը տեսնում ենք, որ Վրոնսկու մատրիցն է, չէ, որը գիտենք, որ հակադարձելի մատրից է, որովհետև
y1-ից y-ն լուծումների հիմնարար համակարգ են կազմում, ինչը նշանակում է, որ այս հավասարումը ունի միակ լուծում, հա, այս ացանցիալների նկատմամբ, լուծումը կտրվի, այս վեկտորը հավասար է այս մատրիցի հակադարձ անգամ այս S-յանը, կամ Կրամերի կանոնը օգտագործելով կարող ենք ինչ-որ կերպ լուծումները գրել, ամեն դեպքում հաճելի ձևով բնականաբար չի գրվի այդ լուծումը, բայց այստեղից զուտ այս վեկտորը կստացվի այս մատրիցի, հա, W-ով եթե նշանակենք, էլի չնայած որոշիչ ենք W-ով նշանակել, բայց կարանք այստեղ պարզավոր մատրիցի հակադարձի մասին է խոսքը։ Ու ֆունկցիաները այստեղից կորոշվեն ինտեգրելով ու ացանցիալները։ Ինտեգրելով կստանանք այդ բոլոր անհայտ ֆունկցիաները ու տեղադրելով մեր այս ենթադրության մեջ, որ լուծումը որոնում ենք այս տեսքով, ու երի մեջ տեղադրելով արդեն ստացված արժեքները կստանանք հավասարման անհամասար հավասարման լուծում։ Եկեք օրինակի վրա մի հատ սա ամրապնդենք եւ դրանով էլ այսօրվա դասը կավարտենք։ Բնականաբար հաստատուն գործակիցներով հավասարում եմ նայում, որովհետեւ այլ ոչ հաստատուն գործակիցներով հավասարների համասար հավասարներ լուծելը արդեն ընդհանուր ալգորիթմ չկա։ Ուրեմն ունենք հետևյալ անհամասար հավասարում։ Ինչպես լուծել, բնականաբար այստեղ անորոշ գործակիցների մեթոդն էլ կարող ենք կիրառել, դժվար չի առանձնապես, կարելի է նույնիսկ գուշակել լուծումը միանգամից, բայց եկեք այս հաստատումների վարիացիայի կանոնը կիրառենք, օրենքը, ճիշտ մեթոդը, ոչ կանոնա, ոչ օրենք մեթոդը։ Նախ լուծենք համասար հավասարում։ Սա համասար հավասարումն է։ Իսկ սրա բնութագրիչ հավասարումը որը կլինի։ R խորանարդ հանած R, չէ, սա R չի ացանցիալ։ Հավասարը 0։ Եթե լուծենք այս հավասարումը, բարձրավոր այսպիսի բան կստանանք, վերլուծելով արտադրիչների 0, 1, մինուս 1, հա, երեք արմատները։ Այսինքն համասեռ հավասարման լուծումը YHX-ը կտրվի C1 անգամ Y0X, որը հենց 1 է ուղղակի, C1 պլյուս C2 YX պլյուս C3 Y մինուս X։ Համասեռ հավասարումը լուծեցինք։ Հիմա որպեսզի լուծենք անհամասեռ հավասարումը, մենք լուծումը պետք է որոնենք U1x անգամ ոչ մի բան, 1 պլյուս U2x անգամ YX պլյուս U3x անգամ Y մինուս X հավասարը այս տեսքով։ Ու դե բարձր նույն քայլերն ենք անելու, նույն ածանցումներն ենք անելու, միանգամից համակարգը, հա, գրենք։ Ինչ համակարգ կունենանք։ Առաջ տողում կստացվի U1'x անգամ Y գուցե արժեր այստեղ ենք զգրել, հա, սա ոչ թե սա, այլ երևի ֆունկցիաները ամեն դեպքում ինչ արի։ Ջնջվեց։ Հա։ Չէ նույնը նորից պետք է գրենք։ Y1x-ը 1-ն է, Y2x-ը YX-ն է, Y3x-ը Y մինուս X-ն է։ U1'x անգամ Y1
գումարած u2 շտիխ x անգամ y2 գումարած u3 շտիխ x անգամ y3 հավասար 0 երկրորդ պայմանը կլինի u1 շտիխ x անգամ y1-ի ածանցյալ, այսինքն 0 գումարած u2 շտիխ x անգամ y(x)-ի ածանցյալ, այսինքն y(x) գումարած ու հանած պետք է գրենք հանած u3 շտիխ x y-x հավասար 0 եւ երրորդ պայմանը կլինի u1 շտիխ x անգամ երկրորդ ածանցյալ, որը էլի 0 է y1-ի գումարած u2 շտիխ x անգամ y(x) գումարած u3 շտիխ x անգամ y-x, չէ, y2-ի y3-ի երկրորդ կարգի ածանցյալը հենց իրենը հավասար։ Հավասարը ոչ թե 0, այլ վերջի տողում f(x)-ն են գրում, այսինքն x։ Ու դե այս հավասարումը ոնց կարանք լուծենք, եկեք գրենք երևի բանով, հա, մատրիցային տեսքով 1 y(x) y-x 0 y(x) y-x 0 y(x) y-x բազմապատկած u1 շտիխ u2 շտիխ u3 շտիխ ստեղ մինուս պետք է չէ ուներ այսպես սա հավասարը 0 0 x-ի ու իրականում այստեղ բան աստիճանաձև տեսքի բերելը բավականին ակնհայտ է, չէ։ Ու ուղղակի եկեք ոնց ենք լուծում ագծային հավասարների համակարգերը, բերում ենք աստիճանաձև տեսքի, չէ։ Առաջ տողը բազմապատկենք -1-ով, գումարենք երկրորդ տողին։ Ստեղ նույն ձևի կմնա, ստեղ 0 0 եւ y-x գումարած y-x, չէ, այսինքն երկու անգամ լավ ինչ։ Կարանք իրականում ինչ անենք։ Այս տողերից յուրաքանչյուրը կարող ենք y-x-ով բազմապատկել, թե դա կարիք երևի չկա, միանգամից լավ, միանգամից գրենք հազուցումները։ Եթե համակարգը գրենք, կարենք դետերմինանտներով բանով այդ գրամերի կանոնով էլ հաշվենք, երևի թե դետերմինանտներ հաշվելը այստեղ դժվար չէ լինի։ Առաջ հավասարման մեջի նկարագրենք, որտեղ այս առաջի տողից անենք երկրորդը, նրանք իրար խուտել, ավելի հեշտ է չի դառնան։ Երկրորդ տողը բազմապատկենք բազմապատկել առաջի տողից անենք երկրորդ տողը։ Առաջի տողից անենք երկրորդ տողը։ Հա, իհարկե։ Իհարկե։ Լավ, ստեղ կարանք անենք։ 2 y-x անգամ u3 շտրիխ հավասարը x ու1 շտրիխը կստացվի 0, չէ, եթե առաջի տողից երկրորդ տողը հանենք, երկրորդ տողը կմնա նույն ձևի, երրորդ տողն էլ արդեն լավ, գրենք u3 շտրիխ x-ը հավասարը 1 երկրորդ x անգամ y(x), այստեղից պետք է u3x-ը գտնել
որը հավասար է 1/2 ինտեգրալ x անգամ ax dx, որը ստացվում է x անգամ x մինուս 1 անգամ ax, չէ, ցույց թե այս ինտեգրալը շատ ենք հաշվել արդեն, x մինուս 1 անգամ ax պլյուս c1, հա, կամ իրականում կարելի է նույնիսկ այս c-ը չգրել վերջում վերջին թողել, բայց երևի թե կարելի է գրել, եկեք բեզի նոր էջի չանցնենք, ու երկու շտիխը ինչի հավասար կլինի, եթե բերենք այս կողմ, մինուս a մինուս x անգամ ու 3x, ու 3 շտրիխ, այսինքն մինուսը դրեցինք, չէ, բաժանած a x-ի վրա, չէ, այսինքն բազմապատկած a մինուս x-ով, ստեղ ինչ կստացվի, մինուս 1/2 x ուղղակի a մինուս x, հետևաբար ու 2x-ը կլինի ինտեգրալ մինուս 1/2 x a մինուս x dx, այսինքն հենց նույն 1/2 x անգամ ax-ի ինտեգրալը ուղղակի x-ի տեղը մինուս x դրած, մինուս x մինուս 1 a մինուս x պլյուս c2 և ու մեկը ակնհայտ է, չէ, ու մեկը ուղղակի c3, գուցե ավելի լավ կլիներ այստեղ այսպես գրենք, այստեղ c3 գրենք, այստեղ c2, այստեղ էլ c1, որպեսզի չխառնվեր վերջում։ Ու երես ստացանք, մնում է երևի հետ գնանք մի անգամից տեղ ունենք, չէ, տեղ չունենք, բայց այս տեսքի մեջ ուղղակի պետք է ֆունկցիաները տեղադրել։ YX-ը հավասար է ու 1x գումարած ու 2x ax գումարած ու 3x a մինուս x, ու 1x-ը c1 էր, չէ, ուղղակի։ Գումարած ու 2x-ը ստացանք ուրեմն 1/2 մինուս x անգամ մինուս x մինուս 1 a մինուս x, չէ։ Հա, ճիշտ ես ասում, ոնց որ այստեղ եթե մինուսը x-ի հետ են կցում, մի հատ էլ մինուս պետք է այստեղ դնենք։ Ճիշտ է։ Այսինքն 1/2 x պլյուս 1, չէ, ուղղակի կարող գրենք, եթե մինուսը փակագծի մեջ տանենք c2, ու դա եթե ստեղ գրենք 1/2 x պլյուս 1 a մինուս x է, չէ, բազմապատկում է a-x-ին ու 1-ը ստացվում, պլյուս c2 a-x, ու 3-ն էլ եթե տեղադրենք, ու 3-ն էլ ինչ է, 1/2 անգամ x մինուս 1, չէ, անգամ a-x էր, հետել a մինուս x-ի հետ գնա, 2 x մինուս 1, պլյուս c3 a մինուս x, եկեք մասնավոր լուծումն ու ընդհանուր լուծումը իրարից անջատենք, ստեղ ինչ կստացվի, 1/2 x պլյուս 1, 1/2 x մինուս 1, x մնացածը արդեն համասեռ հավասարման լուծումն է, c1 պլյուս c2 ax պլյուս c3 a մինուս x։ Իհարկե այստեղ ես մի քիչ կասկածեցի, որ x-ն է այս հավասարման լուծում, մինուս x պետք է ստացվի, չէ։ Եթե x դնում ենք, թե x-ն էլ չի ստացվում։ Կա այստեղ մինուս ամեն դեպքում չպետք է լիներ։ Հատ
Չէ, x-ի հետ d-ի տակ չի մտնում։ Ստեղ ոնց որ թե սրանց գումարը x-ա, չէ՞ տալիս։ Ճիշտ ենք գումարել։ Որ մինուսը։ Եկեք մի հատ մանրամասն գրենք։ Սխալ չի էլի։ -1/2 ոնց է մեր ինտեգրալը։ -1/2 x անգամ y-ի -x, չէ՞։ Հավասարման մեջ տեղադրելուց զուտ էս եմ տեղադրել ես։ Երկրորդ պետք է մինուսով լներ։ Իվատկյան։ Չէ, երկրորդը էսա, չէ, ու երկու Այդտեղ չեմ ավելացրել։ Այս ճիշտ է ոնց որ թե։ Ինտեգրալը հավանաբար ճիշտ ենք հաշվել, բայց մի հատ ստուգենք էլի։ 1/2x y - x dx ինչ ենք անում, ասում եմ։ Լավ, եկեք -y - x d-ի տակ տանենք։ 1/2 դուրս անենք, x d y - x, սենց պետք է, չէ՞։ Ես կստացի 1/2 x անգամ y - x հանած ինտեգրալ 1/2 էլի կա y - x dx։ Սա էլ կստացվի x y - x գումարած y - x։ Չէ, այս ճիշտ ենք հաշվել, այն մեկ ճիշտ ենք հաշվել։ Ոնց որ թե ամենը ճիշտ արած, թե հավասարման նայենք, x-ը բնականաբար լուծում չի։ Լուծումը x-ի քառակուսի կեսը մինուս նշանով։ Հա, ընդհանրապես պետք է այստեղ մատրիցը ստուգել, ճիշտ է։ Մատրիցը ճիշտ ենք հաշվել, չէ՞։ Եթե հետ գնանք մատրիցին, ացանցիալներն են ֆունկցիաների ճիշտ են հաշված, աջ մասը 0,0x պետք է լինի, դա էլ է ճիշտ։ Ինչ ենք արել։ Մինուսով բազմապատկել ենք գումարել երրորդ տողին, ճիշտ ենք ստացել։ Հետո ստեղից 2 y - x ու 3 շտիխը հավասար է x-ի, որտեղից ու 3 շտիխը հավասար է x անգամ y(x) կես, այս ֆունկցիան ճիշտ ենք ինտեգրել։ Հա, ստեղ տեղադրելուց 1/2 x տարանք են կողմ -1/2 x, հետ էլ ենք ոնց որ ճիշտ գրել։ Անգամ y-ի -x, դա ու 2 շտիխ x-ն է, այդ էլ ենք ճիշտ հաշվել։ Ու մեկն էլ ենք ճիշտ հաշվել։ Մի քիչ տարօրինակ է, ինչն է սխալ ստացվել, վերջո։ Լավ, եկեք այսպես թողենք, հետո կամ ոչ մեկ սխալ չի նկատում, հաստատ սխալ կա, բայց
Համասար հավասարումը հաստատ ճիշտ ենք լուծել, չէ՞։ Երևի դեից պետք է սկսել ստուգումը։ Հաստատուն ֆունկցիաները բնականաբար լուծում են։ Սրա Ax-ը լուծում է, A-x-ը լուծում է։ Այսինքն համասար հավասարումը ճիշտ ենք լուծել։ Լուծումը ճիշտ տեսքով ենք որոնել, բայց չգիտես ինչի հանգել ենք սխալ պատասխանի։ Լավ, եկեք սրա վրա կանգ առնենք ամեն դեպքում ակնհայտ չի ինձ համար որտեղ ենք սխալվել, հեչ ակնհայտ չի։ Անտեղ որ գրում ենք y-ի ատենցիալ հանած y-ի ատենցիալը ասել եք։ Այդ նույն բանն է, որ y-ի ատենցիալը համար մենք երկրորդ կարգի ասում ենք։ Հա։ Այդ ոչ ճիշտ է։ Դե կարելի է, հա, իհարկե կարելի է այդ փոխականի փոխարինումն անել։ Երկրորդ լուծենք, հա։ Y-շտիխը ու դնենք, ու 2 շտիխ մինուս ու հավասար է x-ը լուծենք, դե իհարկե կարող ենք լուծենք սենց։ Ինչ կստացվի։ Էլի։ Հա, այստեղ լուծում մինուս x-ն է, չէ՞, ոնց որ դա ակնհայտ է, y-ը շտրիխն էլ իր ացանցիալը պետք է լինի, իր ինտեգրալը պետք է լինի, այսինքն մինուս x քառակուսի կես, հա, դա ոնց որ ստել ենք ենթադրում, որ դա տենց պետք է լինի, բայց ինչի այդ մինուս x քառակուսի կեսը որտեղից պետք է գար։ Ստեղ այս ֆունկցիաների մեջ պետք է, չէ՞, այդ քառակուսիները լինեն։ Այսինքն ինչ որ միտեղ մենք x ենք կուլ տվել, բայց թե որտեղ ենք կուլ տվել է։ Ահա։ Ահա։ Չէ, ու 3x-ը էս։ Սա ինտեգրալն է, ու 3-ն է սա։ Մենք ու 3 ենք տեղադրում։ Այս ինտեգրման արդյունքում պետք է քառակուսի առաջանա, բայց ստեղից բնականաբար չի առաջանում։ Այսինքն այս ենք հավանաբար ստեղ ենք ինչ-որ բան սխալ արել, բայց դժվար է հասկանալ, թե ինչ։ Մատույցի մեջ ոնց որ թե ոչ մի սխալ առաջինից երկրորդ։ Հա, իհարկե, այս ինչ ենք արել։ Բայց այստեղ մինուս կա, չէ՞։ Լավ, գտանք սխալը։ Գտանք սխալը, եկեք դզենք։ Այստեղ մինուսն ուղղակի կորցրել ենք։ Չգիտես ինչի։ Հեշտ կլինի դզելը, չեմ կարծում, թե արդեն հաստատ սխալ չկա։ Այս գումարելուց այստեղ իհարկե 2y մինուս x-ը ստացվում, այդ ոնց որ ճիշտ է։ Այսինքն այս մի ինտեգրալը ճիշտ է ու 3x-ը։ Դե այստեղ նախ արդեն էսը չենք կարա գրենք, իհարկե, որովհետև իրանք այդ էր մեր սխալը, ինչի չգանք ճիշտ լուծմանը հասնենք։ Տանը տնային կլինի, իհարկե, հենց որ այստեղ ուրեմն մինուս նշան պետք է լինի, ինձ թվում է 2 րոպեի գործ է ուղղել։ Այստեղ էլ եկեք ոնց կա տենց էլ գրենք նոր բաներ չանենք, որ հանկած նոր սխալներ չառաջանան։ Ուրեմն ու 2 շտիխ x ax-ը հասկանանք, այստեղ ընդամենը մինուսի նշան է, չէ՞, մինուսի հաց է։ Սա տանում ենք այս կողմ ու 3 շտիխը չի փոխվել, այսինքն ուղղակի պետք է
այս մինուսը ջնջեմ, ստեղ այս մի մինուսը ուրեմն կջնջվի, ստեղ բոլոր մինուսները ուղղակի ստեղ էլ կավելանա մինուսը, մինուս 1/2 x պլյուս 1։ Ու 1x-ը ստեղ կարևոր է ու 1x-ի հարցն է, ուրեմն եթե շարունակենք ու 1 շտրիխը ինչի է հավասար։ Մի հատ քիչ փոքրացնենք երևի։ Մինուս ու 2 շտրիխ անգամ y(x), այսինքն մինուս 1/2 x y մինուս x անգամ y(x) հանած ու 3 շտրիխ, ու 3 շտրիխ ուր է 1/2 x անգամ y(x) անգամ y մինուս x, այս մինուս x-ն է, ստեղից ու 1x-ը կստացվի մինուս x քառակուսի կես պլյուս c1, ճիշտ է, ու մնաց այս տեղադրումը ուղենք ու խնդիրը կլուծենք, երևի չգիտեմ, լավ, այս ջնջելու լավ, շատ ջնջվեց, լավ, վրայից ուղենք, ու 1x-ը ուրեմն պետք է ուղենք, եկեք ամեն դեպքում այսքան մասը ջնջեմ, ու 1x-ը մինուս x քառակուսի կես պլյուս c1, չէ, ու 2x-ը ինչ ենք ստացել, մինուս 1/2 x գումարած 1 y մինուս x, որը պետք է բազմապատկվի y(x)-ով, չէ, գումարած c2 y(x) և գումարած ու 3 չէր փոխվել, չէ, ու 3-ը ոնց կա, տենց էլ մնացել էր, այսինքն, ստեղ սա ուղղակի սրանք իրար չեն զրացնում, չէ, մինուս 1 է գալիս, սա պետք է մաքրենք, ստեղ մինուս x քառակուսի կես է, դե մեկ էլ, հանած 1 է, որը կարելի է ուղղակի միացնել c1-ին, ոնց որ առանց որևէ բան խախտելու, սա արդեն կտա վերջնական ճիշտ լուծումը։